Ասեն դեպատու առաբատում շի ախալի մեջ է թի ամթեմազի արսեբուլ դավազ դղես բատումի սակալակոս ասամարդլ ոբրունդեպա։ Եմսի շիրումելից մոսարջել եմ խարիս ինտերեսև սարմոտգեն սացխադեպենրով մերիս առերթի գանցխադեպիս մի Ամ դրոմդե չույն էրդի շետ գոբինեբան ինպորմացիաց արմգույգի ավատումիս մերի դան մոլոպարակեպապիս պրոցեսիս գանախլեպիս թավոբազը, դար ոգոր չանս ես միտիտեպա ապսոլտուրատ պորմալուրի խոտ, սկավսի կադաց գոտիլեպեպի մուսլիմի թե